ծնված բզզը փոխում է իր բախտից, ախորում շուրջը գոմախպ է դժգոհում է բոլորից, ու բզզը երազում է ախերն է կախ երանի, տղերքին, որ հեռացել են ախորից մեր հայրենի։ Գոմախ բում ծնված բզզը, բայց դժգոհ է իր բախտից, կործնվել է ու ապրում է կոմախտում այս ախորի, ախորում իրար անցում է միթը լավն է մեզանից, դիմադում ենք, դիմադրում ենք կոմախտին մեր հայրենի։ Կոմախ բում ծնված բզզը փոխում է ախորից, հայրենիքը նեղացրել է, հեռանում է նրանից, և ահա նա հայտնվում է բացատում իսկ քնչելի, ուրպես պես թիթեռներ կան թիթեռներ գիշերանի։ Բացատում ազատություն է, լիություն է և անդոր, ու բզզը հիանում է սաբացատ է ոչ ախոր, ու բոլորն այստեղ ազատ են, թրշկոտում են, թրվռում, բայց մի բան կարծես պակաս է։ Սովոր բզզը անսովոր մաքրությունից, նեղ սրտեց հիվանդացը, քիչ մնաց զրկվեր կյանքից, ու հիմա էլ մտմտում է ախերն է կախ երանի, տղերքին, որ մնացին ախորում է հայրենի։ Կոմախպին սովոր բզզը կարոտում է կոմախպին, կոմախպում ծանված բզզը հայհոյում է իր բախտին, կոմախպին բզզի բախտը դժգոհում է անընդհատ, անհարմար է անսովոր է, ուր գնում է դեպատևա։ Բացատում ազատություն է, լիություն է և անդոր, բայց բզզը տստզում է, անհարմար է անսովոր, ու կարծես թե փոշմանել է, որ դիմեց նման քայլի, ու լքեց ծննդավայրն իր ախորը հայրենի։ Այսպես երբ տարապում էր բացատում գոմախպեսին, ասեցին նրան ես թեզնին, ու լուծում տվի հարցին, գոմախպում ծնված բզզը գոմախպին պիտի հարի, գոմախպին սովոր բզզը ախորում պիտի ապրի։ Հերթական գոմախպեցին է դժգոհում ճակատագրից, հայրենիքը նեղացրել է, հեռանում է ախորից։